Օրինակ դուք որպես նախկին քաղաքապետի ամուսին, ձեզ հետ եմ խոսում, կներեք, շուրջ կգա, այն քրեական գործը, որ ձեզ մեղադրում են, դուք համաձայն չեք դրա հետ, ասում եմ, ձեր կնոջ իշխանական Ոչ, համաձայն չենք։ Մենք իրա պաշտպանություն ենք իրականացնում, համաձայն չենք։ Մեղադրանքին չենք ընդունում։ Մեղադրանքը դատը լսում էր գնում, դատարանը Ասել են, մամուլի ասուլիս կտա Դիանան, ամեն ինչ կասի, հիմա ինչ եք ուզում, ասեք, Դուք մեղադրվում եք կոռուպցիոն բնույթի քրեական գործի շրջանակում, քրեական հանցագործությունների մեջ եք այսպես մեղադրվում։ Ձեր մի քանի դրվագներ, այ, ձեր դիրքորոշումն ինչպիսին է, ձեր ընտանիքը, ձեր հայրը, կարծեմ ձեր մայրն էր, բայց այստեղ կարծես մեղադրյալի Վերջում կերևա, էլի։ Ձեր ընտանիքը սկանդալային կոռուպցիոն բնույթի քրեական գործի Տենց ասելով լինի, ով ինչ ուզի կարա ասի։ Դե հիմա տենց հո չի, կարծիքը կասենք, խնդրում ենք, շնորհակալություն, հիմա չէ, կլինի հետո։ Ինչ որ հանցագործություն Ոչ, պարզ չի որ ոչ։ Ապօրինի, կարող է սա ապօրինի Ոչ, ոչ։ Ինչու եղավ այս գործը։ Չէ, չէ, Եթե անմեղ է։ ոչ, Եթե ոչ։ Այսինքն իր քաղաքապետ լինելով եք այդ ամեն ինչի տեր դարձել։ Մենք ոչ, մենք ամեն ինչ ունեցել ենք քաղաքապետը, ով Իսկ այն հողատարածքները, որը ասում են մի քանի անգամ էժան գնով, ձեր կինը լինելով Մի քանի անգամ էժան չէ, 200%-ով աճուրդ ա եղել, ու նայեք, բացեք, տեսեք, որտեղ Ալումսկի 100%-ից բարձր աճուրդ։ 200%-ով եղել է, իմ ընտանիքի անդամներից մարդիկ մասնակցել, գնել են, ինչ կա դրա մեջ, որ սարքել եք, ինչ բենզակլցականի հետ կապված։ Всё, լավ, Ժողովուրդ ջան, Ինչ են վերագրում։ Պաշտպանություն են ձեզ վերագրում։ Հիմա ձեզ էլ կարող տենց վերագրեն, հետո ինչ կապ ունեմ, ես դե կանգնած եմ։ Եթե դուք անմեղ եք, Եթե անմեղ չլինեի, դատված կլինեի։ Դե հիմա դատում են, Դե էսի դուք գազալցակայանն եք ասում, հիմա էս եք ասում, որ մեկը։ Մենք չենք ձեզ մեղադրանք Դե մեղադրողները հիմա կգա, դատերին կտեսնենք, որ տենց չի։ Ձեր գազալցական սպանությունը եղել է, ձեր ընկերն է այդ սպանությունը ենթադրաբար կատարել։ Ասում է նաև, որ այդ վեճի ընթացքում նաև ձեր թեման է եղել։ Ես Հայաստանում չեմ եղել, Հայաստանում չեմ եղել, ես ուրիշ երկրում եմ եղել, հետո տեղեկացել եմ, ինչ կապ ունեմ դրա հետ։ Ասենք, մարդ կա բռնված նստած, դրա հետ կապված։ Քրեական գործը ինչու եղավ։ Որ քրեական։ Դե կլինի, կտենաք էլի։ Ասենք, այստեղ քրեական գործ չկա։ Քրեական գործ չկա։ Դե տենց հարուցելով շատ բան կա հարուցվի։ Կապերը խզել եք։ Ես ինչ կապ պիտի խզեմ։ Կապ ունենամ կամ խզեմ։ Ես ոչ կուսակցական եմ, ոչ էլ եմ։ Ավականու անգամ մի տեղից պետք է լինես ավական։ Ես 12 թվից եմ ավականու անդամ։ Որ նայեք կտեսնեք, 12 թվական։ Հիմա քպի հետ բացարձակ դուք եւ ձեր կինը կապ չունեք։ Ես իմ տեղը կարամ պատասխան տամ, ես ում հետ որ շփվում եմ, պարզ երևում է շփվում եմ։ Հիմա ես ինչ ասեմ, ում հետ կապ ունեմ, շատ մարդկանց հետ կապեր ունեմ։ Դե ձեր ասած թվականին աջակցելու եք իրենց համար, այսպես ասած, ձայներ ապահովել։ Ես ոչ մեկի համար աշխատող չեմ, որ ես իմ էլի ձեր ասած։ Աջակցելու եք ինչ որ ուժի։ Դա ժամանակը կերևա։ Խոսակցություններ, բանակցություններ։ Ոչ մի բան, մենք քաղաքականությունով չենք ուզում զբաղվենք։ Ես չեմ զբաղվել, իմ կինն էլ հիմա չի ուզում քաղաքականությունով զբաղվի։ Կլինի հանգիստ թողեն մեզի, մեր համար նորմալ ապրենք։ Բայց ձեր կինը ինչու որոշեց քրեական գործերը։ Եկեղեցին ով չի պաշտպանում։ Կա մարդ, որ եկեղեցին չի պաշտպանում։ Ոնց կա, եթե դու քրիստոնյա ես, ոնց կարաս եկեղեցին չպաշտպանես։ Օրինակ դուք Փաշինյան ասում է վերապառնում պիտի հեռացնենք։ Մենք դիրքորոշում չենք հայտնում։ Տեսնում։